Մարդու իրավունքների եվրոպական դատարան նորեր առաջ Հայաստանին պարտավորեցրեց ավելի քան 60 000 եվրո վճարել ազգությամբ քուրդ Չիրագովների 6 ընտանիքին, ովքեր Արցախյան պատերազմի ժամանակ տեղահանվել են Բերձորի շրջանից։ Դատարանը ճանաչել է Չիրագովների սեփականության իրավունքի խախտումը։ Այս գործով գանգատը Եվրադատարանում սկսել է քննվել դեռևս 2005 թվականից։ Այս գանգատի ընդունման որոշման ժամանակ հատուկ կարծիք է ներկայացրել նաև Հայաստանը ներկայացնող դատավոր Ալվինա Գյուլումյանը։ Միջև որ եվրոպական դատարանը դառնում է այնպիսի գործերի քննության, որոնք ըստ էության, որոնց ծագումը կապված է որևէ հակամարտության հետ։ Գտնում էի, որ նման գործը եվրոպական դատարանը քննության առնելով բանակցությունների գործընթացի պարագայում կարող է իր վճռով այս կամ այն կերպ ազդել բանակցությունների գործընթացի վրա, ընդհուպ խանգարել դրանք։ Դեռևս 2 տարի առաջ Եվրադատարանի մեծ պալատը վճիռ ընդունեց ճանաչելով Չիրագովների սեփականության իրավունքի խախտումը, սակայն փոխհատուցման չափերը հստակեցվեցին միայն դեկտեմբերի 12-ին հրապարակված որոշմամբ։ Եվրադատարանի մեծ պալատի վճիռները բեկալման ենթակա չէ։ Չիրագովի գործով ըստ էության չընդունեց մեր պետության առարկությունները կապված դրա հետ, որ այստեղ ոչ թե Հայաստանի Հանրապետությունն է, այլ իր անկախությունը հռչակած Արցախի Հանրապետությունն է, որը կարող է պատասխանատվություն կրել կամ չկրել, մեր այդ առարկությունը չընդունվեց ըստ էության այն պատճառաբանությամբ, որ Արցախի Հանրապետությունը չճանաչված պետություն է և Եվրոպայի խորհրդի անդամ չի, որպեսզի պատասխանատվություն կրի, բայց տարածքը փաստացի Եվրոպայի խորհրդի սահմաններում է և Եվրոպական դատարանը մեծամասնությունը այդ պահին գտավ, որ իրենք չեն կարող թույլ տալ, որպեսզի Եվրոպայի տարածքում լինեն այսպես ասած սև փոսեր։ Նշենք նաև, որ որպես հակակշիռ Չիրագովների գործի Եվրադատարանը նույն ժամանակում հրապարակել է նաև Սարգսյաններին ընդդեմ Ադրբեջանի գործով որոշումը։ Սարգսյանները պատերազմի տարիներին տարհանվել էին Ադրբեջանի ենթակայության տակ գտնվող Շահումյանի շրջանից։ Որպես փոխհատուցում Եվրադատարանը Ադրբեջանին պարտավորեցրել է վճարել 35 000 եվրո։